Ոնց որ թե այնքան էլ անհույս չի վիճակը։ Խորհրդարանի նախավերջին նիստի ավարտին 47 պատգամավոր գրանցվեց, անդրաժեշտ էր 53-ի ներկայությունը։ Բայց պետք է խնդրեմ, եթե դուրս եք գալի, բայց չհեռանաք, ուղղակի այո, որ մենք կարողանանք քվեարկել։ Հորդորներից անգամ զանգերից հետո եկան, ազգային ժողովի նախկին նախագահ Գալուստ Սահակյանին անգամ ծափերով դիմավորեցին։ Բա որ Գալուստ Գրիգորիչը ասում էր ծափ կտակ իմ գալուն, ըհը։ Գալուստ Սահակյանը եկավ, բայց բոյկոտեց կառավարության ներկայացրած նախագծերի քվեարկությունը։ Բայց ինչի՞ պիտի վերաքվեարկենս, հարցնում եմ, մարդ ասում է, չեմ քվեարկում։ Մի շարք նախագծերի քվեարկության տապալումից հետո կրքերը բորբոքվեցին հանրապետական պատգամավորների նախագծի քվեարկությանը։ Պատգամավորները առաջարկում են օրենքով պետական պահպանություն տրամադրել կաթողիկոսին։ Մինչ քվեարկության դնելը պատգամավորները բազմաթիվ ելույթներ ունեցան, ով կողմ էր, ասաց հարցը պետք չի անձնավորել, ազգային անվտանգության խնդիր է։ Բայց ամիսների ընթացքում աղանդավորական շարժումները որոշակի գլուխ են բարձրացրել, դա կարծում եմ մտահոգիչ է։ Դնել վեհապարին մի վիճակի մեջ, որ ինքը պետք է խնդրի, որ իրեն պաշտպանենք, ես չեմ կարծում, որ սա ճիշտ մոտեցում է։ Մենք սրանով մեր դիրքորոշումն ենք հայտնում, մենք սրանով մեր վերաբերմունքն ենք հայտնում, մեր սրբազան եկեղեցու, որը ամրագրված է սահմանադրության մեջ։ Հայեցողությամբ վարչապետը կարող է լուծել, օրինակ, կյանքի խոսքի առաջնորդի անվտանգության հարցը կամ չլուծել Եհովայի վտաների, ռեմաների, տարբեր նման կազմակերպությունների, բայց հայ առաքելական եկեղեցին հայեցողության թողնելը կարծում եմ հարիր չէ։ Երկխմբակցության ղեկավար Լենա Նազարյանը հիշեցրեց, կառավարության ներկայացուցիչը ասել է, եթե պետք լինի, կտրամադրեն, իսկ պատգամավոր Սասուն Միքայելյանի հայտարարությունը ավելի բորբոքեց հանրապետականներին։ Ես դեմ եմ նման բանին, որ մենք դեմ ենք հայ առաքելական եկեղեցում։ Եթե վերապար այսօր չի կարող ժողովրդի մեջ շրջի, դա իրա պրոբլեմն է։ Շնորհակալություն։ Ուրեմն վարչապետին էլ եկեք չպաշտպանենք հայ ժողովրդից, թող չունենա պաշտպանական համակարգ, անվտանգության համակարգ և այլ, ինչից է պաշտպանվում վարչապետը իր անվտանգության համակարգով հայ ժողովրդից։ Բայց անհրաժեշտություն կա սատանաներից և սատանապաշտերից պաշտպանելու։ Դա ինձ վրդովեցրեց ուղղակի տրամարդային խնդրեցի, որտեղ իրանք էլ շատ լավ գիտեն, որ մենք վիապարեն ժողովրդի չենք պաշտպանում։ Մենք վիապարեն պաշտպանում ենք սեռական և կրոնական փոքրամասնություններից, որոնք որ թրծից ֆինանսավորվում են և պայքարում են հայկական պետականության և հայ հավատքի դեմ։ Նախագծին Ծառուկյան դաշինքը ձեռն պահ քվեարկեց, երկից կողմ արտահայտվեց Գևոր Գյորգիսյանը, 28 պատգամավոր ընդամենը հավանեց նախագիծը, ազգային ժողովի փոխնախագահին վրդովեցրեց նախագծի տապալումը։ Հայ ժողովրդի առաջ պետք է պատասխան տան այն ուժերը, որոնք սնում են աղանդավորության քարոզ, սեռական փոքրամասնությունների գոմիկների քարոզ և որոնք երկրորդական են դարձնում եկեղեցու պաշտպանությունը։ Հայկը չի կարող պարտվել բելին, մենք հաղթելու ենք, հաջողություն ձեզ։ Քվեարկության հետ միրը պարանշանում։ Շարմազանովին հետևեցին նաև հանրապետական մյուս պատգամավորները, հաջորդ քվեարկությունները չկայացան։ Բոլորս էլ հավատացել ենք առաքելական եկեղեցուն, մերն ասում, ոչ թե ձևական այս կարիերիստներին։ Արդեն լուծարված ազգային ժողովի հերթական նիստը դեկտեմբերի 4-ին է, եթե պատգամավորները չգան նիստին, կհամարվի հարգելի, օրենքի խախտում կլինի, եթե ազգային ժողովի ամբյոնը օգտագործեն նախընտրական քարոզարշավի համար։ Հերթական նիստի ավարտից հետո հայտարարվեց արդեն նոյեմբերի 21-ի արտահերթ նիստի մասին, այդտեղ կքվեարկեն 2019-ի պետական բյուջեի նախագիծը և 6-րդ գումարման ազգային ժողովի օրակարգում քննարկված մյուս նախագծերը։ Կարնե Մանգասարյան, Միլենա Պողոսյան, Հայլուր։